Դատավոր Աննա Դանիբեկյանը կանխակալված հասական վերաբերմունք ունի տվյալ գործի և մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Այս հիմքով Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրին դատավորին։ Ըստ նրանց Աննա Դանիբեկյանը չի առաջնորդվում ոչ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի, ոչ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի վերաբերելի նախադեպերով, սակայն նախկինում իր պրակտիկայում կիրառել է դրանք։ Խորհրդակցական սենյակից վերադառնալով դատավորը մերժեց ինքնաբացարկի միջնորդությունը։ Երկրապահ կամավորականների միության նախկին նախագահ Մանվել Գրիգորյանին այսօր բժիշկների ուղեկցությամբ հիվանդանոցից բերեցին դատական նիստերի դահլիճ։ Մանվել Գրիգորյանի փաստաբանական խումբը դատավորին ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրեց, որը քննարկելու համար դատավորը մտավ խորհրդակցական սենյակ։ Դատարանը մերժեց ինքնաբացարկի միջնորդությունը։ Ընթերցման պահին Մանվել Գրիգորյանը ներկա չէր։ Մանվել Գրիգորյանը շնչառության հետ կապված խնդրի պատճառով կրկին տեղափոխվել էր բժշկական հաստատություն։ Պաշտոնական կեղծիք կատարելու կասկածանքով կալանավորված ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանը ազատ կարձակվի։ Կալանքի փոխարեն նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվում է անձնական երաշխավորությունը, որի վերաբերյալ դիմումներ ներկայացրել են Հայաստանի Հելսինկիյան կոմիտե հասարակական կազմակերպության նախագահ Ավետիք Իշխանյանը և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Սիսակ Գաբրիելյանը։ Ըստ մեղադրանքի Արսեն Բաբայանը կեղծիք է արել Հրեր Թովմասյանի սահմանադրական դատարանի անդամ նշանակվելու նպատակով։ Իմ քայլի խմբակցության պատգամավոր Սիսակ Գաբրիելյանը ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանի կալանքը փոխելու համար անձնական երաշխավորության դիմում է գրել քաղաքական թիմի հետ քննարկումից հետո։ Բովանդակությանը չեմ անդառնում իրական գործից, դա ոչ իմ գործն է, ոչ մեկ այլ իրավասու, բացառությամբ իրավասու այդ սուբյեկտի։ Հետևաբար իմ խոյն համոզմամբ այս փուլում ինքը չի խոչընդոտի նախաքննությանը։ Գլխադասային հանձնաժողովում բացասական եզրակացություն ստացած Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի նախագիծը, որով առաջարկվում է արգելել նույնասեռականներին և սեռափոխված անձանց երեխա որդեգրել, վեճի առիթ դարձավ այսօր մեկնարկած ազգային ժողովի նիստում։ Դեմա քավյարկելու չեմ ուզում վիրավորել։ Խնդրում եմ, որևէ մեկի ես ոչ վիրավորելու իրավունք ունեմ, ոչ ցանկություն։ Որ պետք է մի բան ասել, պետք է դրա համար ժամանակ կա, հանգամանքներ կա։ Բայց ասենք հիմա ով կողմա դեմա քավյարկելու, այդ մարդը կուզենար իր ընտանիքում այդպիսի երևույթ տեսնել։ Ինչ ես չէ։ Ինչ եք Արոն Պետրոսյան, ինչ եք խոսում, դուք կուզենաք ձեր ընտանուն, ի՞նչ ազնվորված բաներ, մի հատ է քֆուր դրեք քվյարկելու վրա։ Ո՞վ անում դամ, տվար է ազնվորված է։ Հենց ասելու բանը, հարց են տալի։ Սրեմ, ձեր ձևը արդեն չապուր սահման չունի։ Հիմա մեկը հելնի ասի, այս օրենքին ով դեմ քվյարկի իր ընտանիքում սենց, նեց։ Մի հատ պարոն Սողոմոնյան, այդ հոդված ինձ քթեք էլի, որտեղ կարգավորվում է ձայնից զրկելու հետ։ Ազգային ժողովն այսօր երկրորդ ընթերցմամբ քննարկում էր կառավարության ներկայացրած ընդերքի ոլորտը կարգավորող նախագծերի փաթեթը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը նախագիծը թերի է համարում։ Որևէ սեփականատեր այդ գրանցված չի, բոլոր բաժնետերերը գրանցված են ինչ որ մեկի բաժանարի տղայի խնամու, քերու եւ այլ անուններով, եւ բնականաբար սա աշք փակելու նախագիծ եմ համարում, որովհետեւ ձևական կասեմ XY-ն են, իրականում դա չի լինելու իրական որևէ բաժնետեր, հետևաբար օրենքը անիմաստ է, բովանդակությունը չի արտահայտում նպատակը։ Աշխատանքային այցով Փարիզում գտնվող Նիկոլ Փաշինյանը 3 երեկոյան Ելիսեյան պալատում մասնակցել է պաշտոնական ընդունելության։ Այն եղել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի անունից ի պատիվ Փարիզի խաղաղության երկրորդ համաժողովի մասնակից պետությունների և կառավարությունների ղեկավարների։ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերը մտել, տեղեկացնելով, որ պետական ճաշը եզրափակվում է Շարլ Ազնավուրի ստեղծագործությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Փարիզի խաղաղության համաժողովի շրջանակներում առանձնազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Նիկոլ Փաշինյանը եւ Էմանուել Մակրոնը քննարկել են հայ-ֆրանսիական հարաբերությունների օրակարգային հրատապ հարցեր, անդրադարձել են նաեւ մուտքի արտոնագրերի ազատականացման, Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն երկխոսության մեկնարկի ուղղությամբ իրականացվող քայլերին։
Հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեն արձագանքել է Հայաստանի կրթության ոլորտը համակարգող Արայիկ Հարությունյանին։ Վերջինս նշել էր, թե հայաստանյան կառույցի գործունեությունը հարիր չէ հայ հեղափոխական դաշնակցությանը։ Հստակ պետք է դառնա անխտիր բոլորին, չկա այսպես ասած դրսի կամ ներսի դաշնակցական, որ կամ մեկ դաշնակցություն, որի երդումը մեկ է՝ ծառայել Հայաստանին ու հայությանը, ասված է հաղորդակրության մեջ։ Նրանք նաև նշել են, որ միանում են Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջին։ Իդեպ Ֆրանսիահայ դաշնակցականներն այսօր Փարիզում հանդիպելու են Նիկոլ Փաշինյանին։ Չի բացառվում, որ այնտեղ լինի Արայիկ Հարությունյանը։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանն այսօր մեկնել է Ֆրանսիա, մասնակցելու նոյեմբերի 12-ից 13-ը Փարիզում կայանալիք ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի 40-րդ նստաշրջանին։ Ինչու է հրաժարական տվել արդարադատության փոխնախարար Աննա Վարդապետյանը։ Վերջինս չի ցանկանում մեկնաբանել, իսկ արդարադատության նախարարությունը հայտարարում է, որ բարձր է գնահատում տիկին Աննա Վարդապետյանի պրոֆեսիոնալիզմն ու ներդրումը, հատկապես դատաիրավական բարեփոխումների ռազմավարության մշակման աշխատանքներում։ Խնդիրը բացառապես պայմանավորված է եղել կառուցվածքային հնարավոր փոփոխություններով, որոնք ուղղված են լինելու նախարարության աշխատանքներն առավել արդյունավետ դարձնելուն, ասված է հաղորդագրության մեջ։ Ոչ թե նախորդ իշխանություններին պետք է քաղաքական գնահատական տալ, այլ համակարգին, ասում է իրավապաշտպան Արթուր Սաքունցը։ Նրա դիտարկմամբ չկային և հիմա էլ չկան մեխանիզմներ մեծամասնության իշխանությունը կանխելու, որպեսզի այն չդառնա բացարձակ։ Առաջին կարևոր քայլը, որը պետք է այդ երաշխիքը լինի, դա սահմանադրական փոփոխությունը պետք է լինի, որտեղ պետության զարգացումը, որը մինչ այդ տեղի էր ունենում սահմանադրությամբ ամրագրված նորմերի խախտմամբ, արդեն ամրագրվեց սահմանադրական նորմերով։ Դուք շատ բարձր պարտականություն եք ստանձնում, պատասխանատվությունն այսօր շատ ավելի բարձր է, քանի որ մեր հանրության մեջ դատական համակարգի նկատմամբ վերաբերմունքը միանշանակ չէ, ասել է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը նորանշանակ դատավորներին։ Այսօր տեղի է ունեցել Երևան քաղաքի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի նորանշանակ դատավորներ Դանիել Մխեյանի և Արմինե Մելիքսեթյանի, Արարատի և Վայոց ձորի մարզերի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավորներ Մարիաննա Ստեփանյանի և Գառնիկ Ստեփանյանի երթման արարողությունը։ Ըստ Արմեն Սարգսյանի, որքան դատարանն անկանխատեսելի է, որքան թափանցիկ չէ, որքան ժամանակի իմաստով իրեն տրված գործառույթը չի ապահովում, այնքան անկայունություն և անվստահություն է առաջացնում։ Նաև անդրադարձել է խնդիրներին։ Խնդիրները բազմաթիվ են և կա կառուցվածքային խնդիրներ, որ մենք պետք է լուծենք դատական համակարգի հետ կապված անպայման, և կա նույնիսկ խնդիրներ, որոնք գուցե սահմանադրական են և այն օրենքի հետ կապ ունեն, բայց իհարկե ամենից առաջ, այսպես շատ դուք առաջամարտիկ եք, դուք այսպես ասած ճակատամարտի, դրական իմաստով ճակատամարտի առաջամարտիկ եք, և երբ խոսում են դատարանի մասին, դատարանը աբստրակտ չի, դատարանը այն դատավորն է, որ տվյալ քաղաքացին կամ կազմակերպությունը չուփում, այսինքն դուք դեմքն եք արդարադատության։ Արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանն անդրադարձավ երեք Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությանը, թե առանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Հանրության համաձայնության ոչ մի որոշում չի կարող կայացվել։ Ընդհանրապես այս վերջին շրջանի այցելությունները ռազմական ասպարեզի լավորումի և նրանից առաջին եղել է այցելությունը, ես կարծում եմ, որ դա խոսում է Հայաստանի արտաքին քաղաքականության հաջող դինամիկայի ուղղությամբ։ Իսլամական պետությունը ստանձնել է Սիրիայում երկու հայ կաթոլիկ հոգևորականների սպանությունը՝ Ղամիշլիի հայ կաթողիկե համայնքի հովվապետ Տեր Հովսեփ Քահանապետոյանը և նրա հայրը Տեր Աբրահամ Քահանապետոյանը թիրախ են դարձել իրենց ավտոմեքենայում, երբ ուղևորվում էին դեր զոր ստուգելու տեղի կաթոլիկ եկեղեցու վիճակը։